Pe li se închez, pe care îți va vorbi Iisus, uzul meu e vorba ce insiste cu orice. Pe care îți va vorbi Iisus, uzul meu e vorba ce insiste cu orice. Va vorbi Selir menatsen emanhus viravor sertis mec kokhoske sermani mekherits azatir serpi vorbir khntrumem kez Isus Այցելիր մնացել եմ անհուս, վիրավոր սրտիս մեջ, քո խոսքը սերմանիր, մեղքերից ազատիր ինձ սրբի։ Ես ուզում եմ քեզ մոտենամ ու բացել իմ սրտից դուրը պա ինձ օգնի աղերսում եմ փրկիչ ոսողից ազատվեմ քեզ գտնել Ես ուզում եմ քեզ մոտենամ ու բացել իմ սրտից դուրը պա ինձ օգնի աղերսում եմ փրկիչ ոսողից ազատվեմ քեզ գտնել Որբիր խնդրում եմ քեզ Իսուս, այցելիր մնացել եմ անհուս, վիրավոր սրտիս մեջ, քո խոսքը սերմանիր, մեղքերից ազատիր ինձ սրբի։ Որբիր խնդրում եմ քեզ Իսուս, այցելիր մնացել եմ անհուս, վիրավոր սրտիս մեջ, քո խոսքը սերմանիր, մեղքերից ազատիր ինձ սրբի։ Մեղքերից ազատիր ինձ սրբի, մեղքերից ազատիր ինձ սրբի։